Այսօր շատ ուրախ ենք, որ կարողացանք միանալ հայկական այս համագումարին եւ ասենք մեր բարեկամների եւ մեր ամբողջ աշխարհի հայերի մտածելակերպը։ Կոնկրետ հիմա հենց ուզում ենք խոսել մի խնդիրի մասին՝ Սիրիա հայերի փախստականների Լեբանանում, քանի որ մեր գրասենյակը Լեբանանում շատ առաջին իսկ օրվանից մեծ գումարներ է տրամադրել եւ մեծ ջանքեր է ջանքեր է թափել Սիրիա հայ փախստականներին աջակցություն ցուցաբերելու Լեբանանում։ Դա նաեւ դա եւ կրթական, եւ հյումանիտար, եւ բժշկական, հատկապես բժշկական, քանի որ մենք հիմնական մեր գործունեությունը բժշկական ուղղություն ունի, մանկական բժշկությունը եւ մեծերի համար։ Ես կցանկանամ պարզաբանել մի քիչ, թե ինչքանով մենք կարողացել ենք այս ընթացքում օգնություն ցուցաբերել եւ ինչ կլինի ճիշտ շարունակել այսօր, որտեղ քաղաքական վիճակը փոխվել է, Սիրիայի փախստականի պատկերը այսօր տարբեր է Լեբանանում եւ ըստ դրան պահանջներն են փոխվել։ Ես կխնդրեմ, որ մեր Լեբանանի տնօրեն Սերո Պոհանյանը մի փոքր ավելի մանրամասնորեն բացատրի դրա մասին։ Okay, շնորհակալություն։ Ուրեմն այո, միկրոֆոնի մոտ։ Yes, okay։ Ուրեմն Լիբանանի մեջ մեր հաստատությունը գործե երկար տարիներ է վեր։ Ահա վասիկ այս տարի 96-րդ տարին է, որ հաստատությունը գործե Լիբանան գործե աշխարհի մեջ եւ նաեւ Լիբանանի մեջ։ Ուրեմն Հաուարդ Կարագյոզյան հիմնարկի աշխատանքը Սուրիա հայերուն այս դժվար օրերին առաջին մեգորեն մենք ներգա էինք քետնի վրա էինք եւ քետնի վրա սկսանք աշխատել, մենք մեր բաժինը կատարեցինք գործակցաբար բոլոր հայկական բարեսիրական գազագերբություններուն հետ եւ նաեւ հայ եկեղեցու հետ միասին։ Այժմ Սուրիա հայերը դակավին քույթուն ունին Լիբանանի մեջ եւ մենք մեր բաժինը կկատարենք, մեր գարելին գնենք, որպեսզի Սուրիա հայերը Լիբանանի մեջ, ինչպես նաեւ Լիբանանի հայերը, ադոնք որոնք ընկերային կամ բժշկական ճգնաժամ դժվարին վիճակի մեջ են, իրենք պետք եղած օժանդակությունը տալ եւ մենք ալ մեր մասը կատարենք գործակցաբար անշուշտ, ինչպես որոշի բոլոր հայկական գազագերբություններուն մեջ։ Ուրեմն Լիբանանի մեջ գա շտաբ օգտիան մարմին, որ նաեւ Կարագյոզյան հիմնարկը, ասենք թե այդ մարմինին աստու անդամ է, եւ իբր database management կնենք եւ պետք եղած բաժինը կկատարենք Սուրիա հայերուն օժանդակության մասին։ Աբակայի ծրագրին բարակային հաստատությունը հիմնարկը Հաուարդ Կարագյոզյան հիմնարկը միշտ եղած է եւ մի դիալա ժողովրդին գողքին եւ ժողովրդին հետ։ Ուրեմն մենք գնայինք նախ պետքերը ինչ են, որտեղ մենք կուզենք բահել հայը հայ եւ կուզենք տեսնել մանամանդ հայ երեխան առողջ, ուրախ եւ մեծնահայ, որպեսի մենք կարենանք բահբանել հայագերդումը, ինչպես որ խոսեցանք, եւ Սպիրկ Հայաստան այս կապը ավելի զորացնել։ Իդեպ առաջին օրվանից պահանջները տարբեր էր, ինչպես նշեցի, հյումանիտարյան եւ ավելի բարեսիրական, ավելի բժշկական, այսօր եւ բնակչության, այսինքն տան հարցեր ունեն, մնալու հարցեր ունեն, այսօր նրանց խնդիրը ավելի հաստատվելու մասին է եւ Լեբանանում դա շատ դժվար է, շատ թանկ է այնտեղ բնակվելը, օրինակ իրենց մշտական բնակչության խնդիրները եւ մնալու կացության իրավունքը դժվարաձեռք բերել եւ թանկ, եւ այսպիսով իրան գտնվում են մի տարածքի մեջ, որ պետք է որոշեն հաջորդ քայլը ինչ է, եւ բավականին մեծ քանակությամբ մարդիկ կան, այսինքն մեկ լուծումը Հայաստան գալ վերաբնակությունը հաստատելն է, մյուս հարցը եթե իրան որոշեն գնան հետ Սիրիա, ապա դա արդեն ուրիշ լուծում կտա, բայց նրանք, ովքեր որ մնալու են Լեբանանում, առ այսօր այդ մեծ քանակության մարդկանց հարցը բաց է մնում։ Որևէ ես կցանկանամ, եթե որևէ առաջարկություններ կան որևէ այս կոնֆերանսի շրջանակներում, եթե նման ցանկություններ կունեն, ես սիրով կհանդիպեմ, կխոսեմ, որովհետև այս հարցը լուրջ խնդիրի լուծման կարիք ունի։